santa rinere ishi mata mutte tavora ein de protuma men ban ishet nume iz mangutuni Chinzanga, kanchume mez
Միա տասարակ դպրոցը, որտեղ ամեն մեկը են ուսից, ոնց ամոնց որ մենք ենք անձե ուրախ, են տարիները են վախ, հիմա այս երեխեք էլ ունենը տենց վախ, ինչը մենք չունենք, հիմա իրանք ունեն, լիքը բան փոփոխվել է կամ էլ չի փոխվել, ինչի վրա մենք զարմանում ենք, հիմա էդ է սովորական բանը, են վախ թա ֆանտաստիկան, արդեն իրականը, են վախ մենք չգիտենք, թե ինտերնետը